Թե բացակաս, լուր ու անխոս, գլորում ես օրերիդ մեջ ու լարեցնում, թե կարոտս հպարտության գերևարքում կանչ չի դառնում, էլի զուր ես ինձ որպես հուշ սրտիդ պահում, ինչի՞ս է պետք ինձ հիշել, թե գրածդ աչքից հեռու մի տեղ թաղում, ձայն չես հանում, թե մորմոքդ մարգարտաբար կանչ չի դառնում, ու գիշերով ունկս շոյում, պարզից պարզ է, քիչ ես սիրում. Ախր, սիրո քիչը որն է, սիրո մեջ շատ ու քիչ չկա, կամ սիրում ես, կամ չես սիրում. Հպարտության ու վրեժի գերի դարձած, ինչ ես լրիք հոգիսանում, հստակ գիտեմ, որ աշխարում ամենաշատ ինձ ես սիրում. Իսկ ես կարոտ իմ կարոտը օղակ դարձած խեղդում է ինձ, գրչիս ծայրին բառատարապ աղաղակում, դեռ չգրած բառը սրտից խորքից պոկում քեզ է բերում, իմ կարոտը ինձանից շատ քեզ է սիրում. Արի մի գդալ իմ կարոտից տար ու մերան արաքո այդ քար սիրում, իմ ծով կարոտը այնքան ուժումի, հպարտությանն էլ սեր կմերանի։